Ես ֆիքս մասնագիտությամբ մթնոլորտային ֆիզիկոս եմ, ու ինձ համար շատ կարևոր է կլիմայի փոփոխությունը ու առասարակ ամեն ինչ ինչ կապված է մեր մթնոլորտի հետ։ Վերջերս պրեզենտացիայի ժամանակ, երբ որ արդեն շնորհակալություն էի հայտնում ու վերջացնեի խոսքս, դահլիճից մոտեցան ու նվիրեցին ինձ պլաստիկ շշեր ու թղթեր, որոնք հավաքել էին ընթացքում պրեզենտացիայի և հանձնում էին, որպեսզի ես ուղարկեի վերամշակման։ Նախաձեռնությունը սկիզբ առել 2018 թվականի փետրվարից։ Սկզբում մենք ունենք քաղաքում միայն մի կետ, որտեղ մարդիկ կարողանում են երթուղայինով, ավտոբուսով, մետրոյով մոտեցնել թափոնները։ Սկսեցինք արդեն տարբերակներ մտածել, թե ինչպես մոտենալ բոլոր թաղամասերին, ու արդյունքում ստացվեց այնպես, որ քաղաքում այժմ բոլոր թաղամասերում մինչև 3-ից 5 կետ է հայտարարվում։ Այն մարդիկ, ովքեր ուզում են մասնակցել թափոնների տեսակավորման գործընթացին, նրանք պետք է տեսակավորեն ըստ մեր ցուցումների, այսինքն նրանք պետք է տարանջատեն ապակին, թուղթը, պլաստիկը և պոլիեթիլենը։ Երբ որ տեսնում ես, որ այդ ամեն ինչը, եթե չհանձնեն, չտան մի գյուղերի մի հատված, ուղղակի այրում է դա, դա ուղղակի վտանգ է ներկայացնում ոչ միայն նրանց առողջության համար, այլ նաև մեր, որ մենք ապրում ենք քաղաքում։ Դեռ մենք պետք է մտածենք բոլորս ու ինչ-որ գործողություններ ձեռնարկենք բոլորս։